ավելին ստանալու գաղափար ընդամենին ամիս ավելի քան 3000 կիլովատ օրեցօր աճող պրոֆեսիոնալ թիմ միջազգային ամենահայտնի ընկերությունների ապրանքանիշներ ամեն օր եւս մի քանի ընտանիքի կամ բիզնես էլեկտրամատակարարման ծախսի զրոյացում դե իհարկե արտադրողականության 30 տարվա երաշխիքի ամրագրմամբ այսպիսին է այս կարճ ժամանակահատվածում Իտալ Սոլարի գործունեության հետագիծն ու նկարագիրը Իտալ Սոլարում ամենայն պատասխանատվությամբ են վերաբերվում ժամանակն է ստանալ ավելին կարգախոսին եւ մեկը մյուսին ոգեշնչելով ստեղծում են ամփոխարինելի արժեք Այստեղ թիմի անդամ դառնալն ի սկզբանե ոգևորիչ է, որովհետև նույնիսկ սկսնակներին հնարավորություն է տրվում պրոֆեսիոնալներից ստանալ փորձառություն եւ կարիերան սկսել միանգամից կայացած ընկերությունում, ստանալով մրցակցային աշխատավարձ եւ առողջության ապահովագրություն։ Ընկերությունը ստեղծել են հիմքում ունենալով մարդը բարձագույն արժեքի գաղափարը։ Մենք ոչ թե հաճախորդակենտրոն ենք, այլ մարդակենտրոն, եւ այդ մարդկանցից յուրաքանչյուրը ամեն օր ընդլայնվող Իտալ Սոլար ընտանիքի անդամ է։ Ուստի այստեղ պետք է լինի ամենաջերմ մթնոլորտը եւ քանի որ մեր նպատակը շատ հեռուն է գնում, ամուր եւ միասնական ընտանիքը հրամայական է։ Մեր տեսլականով Հայաստանը պետք է աշխարհին համընթաց քայլի, անցնելով արևային էներգիայի օգտագործման։ Իսկ ինչ որ պայծ կսած մեր գործունեությունը նաեւ կսփռվի աշխարհի տարբեր կետերում։ Իտալ Սոլարը արդեն վստահություն է վայելում ոչ միայն Հայաստանում, այլև եվրոպական մի շարք երկրներում, այդ թվում Իտալիայում, որտեղ շուտով մի քանի խոշոր գործարանների տանիքները կհամալրվեն Իտալ Սոլարի որակյալ վահանակներով։ Իտալ Սոլար, ժամանակն է ստանալ ավելին։